Պարոն Պողոսյան, քիչ անց կմեկնարկի պարոն Խաչատուրովի խափամամիջոցի հարցի քննություն, ինչպես նաև ձերբակալության իրավաչափության հարցի քննությունը։ Նախ կխնդրեմ նշեք, թե ձերբակալության իրավաչափության առումով ինչն եք վիճարկում։ Նաև հայտնի դարձավ, որ ձգձգվել է դատական նիստի նշանակումը, եւ արդյոք Դավիթ Արղամանյանին պատրաստում եք բացարձակ հայտնել, նկատի ունենալով, որ ինքը հայտնի է իր մի շարք գործեր։ Տեսեք, պատահական չի օբյեկտիվ է, որ արդեն լրագրողներն են գործերը, որոնք որ գտնվում են Դավիթ Արուղամանյանի վարույթում եւ ունեն հասարակական քաղաքական որոշակի հնչեղություն, արդեն իսկ առաջի հարցը ծագում է այն առումով, որ արդյոք ինքնաբացարկի միջնորդություն ներկայացվելու թե չէ։ Դա նշանակում է, որ ինչպես եվրոպական կոնվենցիան է սահմանում, անաչառ դիտորդի մոտ Դավիթ Արղամանյանի անաչառության վերաբերյալ իրականում կասկածներ կան, որովհետև ցանկացած գործ, որը որ մակագրվում է Դավիթ Արղամանյանին, ունի քիչ թե շատ հասարակական հնչեղություն, անաչառ դիտորդները արդեն սկսում են կասկածել այդ գործը Դավիթ Արղամանյանի մոտ գտնվելու հատուկ պատճառների մասին։ Ես չբացահայտեմ, թե դատավարության ընթացքում ես կներկայացնեմ, թե ինչա տեղի ունենալու հետագայում, այսինքն post-factum կներկայացնեմ, բայց ես շատ ընդգծում եմ, շատ կարևորում եմ, որ դուք լրագրողներդ ու հանրությունն էլ բոլորը հասկանան, որ կոնկրետ Դավիթ Արղամանյանի հետ հասարակական կամ քաղաքական հնչեղություն ունեցող որոշ գործերով առկա է անաչառության շատ մեծ դեֆիցիտ։ Մենք այդ դեֆիցիտը փորձելու ենք դատական նիստի ընթացքում հակառակ համուզմունքը մեզ համար ձևավորել։ Եթե այդպիսի համուզմունք չունենանք, մենք օրենքով սահմանված գործողությանը դիմելու ենք, այսինքն ինքնաբացարկի միջնորդություն ներկայացնելու ենք։ Դա առաջին։ Ձգձգումների հետ կապված, տեսեք, քնչական մարմինը մեղադրանքը, մինչև մեղադրանքը ձերբակալելուց հետո ես ժամը 19:30-ին արդեն իսկ ձերբակալման դեմ բողոք էի ներկայացրել դատարանին։ Բողոքների մակագրումը պետք է տեղի ունենա անհապաղ կարգով։ Տվյալ բողոքի մակագրումը տեղի ունեցել մոտ 2 ժամ ուշացումով 21:15-ի սահմաններում նոր իմ ներկայացված բողոքը մակագրվել է ու մակագրվել է ձեռագիր եղանակով։ Մակագրվել է ձեռագիր եղանակով Արտուր Մկրտչյանի կողմից, այսինքն ֆանտազիան պարոն Մկրտչյանի տարիների ընթացքում դեգրադացում է ապրում այդ առումով, եւ մակագրվել է Դավիթ Արղամանյանին։ Ու հետարքիրը գիտեք ինչն էր, որ ես նույն օրը Դավիթ Արղամանյանին մոտ դատական նիստ ունեի նշանակված, այսինքն հաջորդ օրը։ Մինչև այդ անընդհատ հեռախոսակապի միջոցով նիստի օրն ու ժամն էինք ճշտում, բայց հենց մակագրումը տեղի էր ունեցել, դրանից հետո էլ չկարողացա կապնվեմ Դավիթ Արղամանյանի կազմին։ Ու այդ ամբողջ գիշերը պտտվելուց հետո, անհապաղ անձ ձերբակալման տակ էր գտնվում, ամբողջ գիշերը պտտվելուց հետո առավոտյան պարզ դարձավ, որ վարույթն իրականացնող մարմինը նախաձեռնել է Իգոր Խաչատուրովին որպես մեղադրյալ ներգրավելու գործողությունը։ Առանց ինձ Իգոր Խաչատուրովին վերում են քնչական մարմին, առաջադրում են մեղադրանքի որոշումներ ներկայացնում, որպեսզի հասցնեն մինչև բողոքի քննարկումը, այսինքն այդ 24 ժամվա ընթացքում կալանավորումը որպես խափանում միջոց կիրառելու միջնորդություն ներկայացնեն դատարան։ Այ հենց այդ գործողությունները կատարեցին առանց ինձ եւ ներկայացրեցին դատարան, արդեն դատարանը դարձավ հասանելի ժամը 12-ի սահմանում և հայտնեցին, որ ժամը 3-ի սահմաններում դատական նիստ էր նշանակված։ Այն պայմաններում, որ ես կալանավորման միջնորդությունը ստացել եմ ընդամենը 2 ժամ առաջ, այսինքն միջնորդությունն ու կիս ներկայացված նյութերը։ Դե բնական է, այսինքն այս գործողությունները անաչառ դիտորդի մոտ կոնկրետ էլի տպավորություն են ստեղծում, որ ես ամեն ինչը կատարվել էր նախապես իմանալով, թե քնչականը բերելու է կալանավորման միջնորդությունը, երբ է բերելու այդ ժամկետների պահպանումը, որպեսզի այդ 24 ժամվա ռեժիմում գործի քննությունը տեղի ունենա ու գործի քննությունը, այսինքն հետաձգվի եւ այսօր տեղի ունենա։ Այժմ դատարանը հիմա փորձելու է մեր հարցերին պատասխաններ տա, թե ինչ ընթացակարգով, թե ինչի այս գործի քննությունը այսպես ձգձգվեց մինչեւ 15:30-ը նախորդ օրը։ Պարոն Պողոսյան, այսինքն պարոն Խաչատուրովի մասնակցությամբ քնչական գործողություն եղել է առանց փաստաբանի, ձեզ չեն ծանուցել, չեն տեղեկացնում։ Տեսեք, ես առավոտյան գիշերը աշխատում էի, առավոտյան բավականին ուշ պարզել եմ, որ գիշերը ժամը 11-ին ինչ-որ SMS հաղորդագրություններ եմ ստացել, որ հրավիրում են քնչական բաժին, ընդ որում ես նշեմ, որ քրեական դատավարության օրենսգրքի համաձայն գիշերային ժամը 10-ից մինչև առավոտյան 7-ը համարվում է գիշերային ժամանակ, եւ թույլատրել են միայն անհետաձգելի քնչական գործողությունները, բայց որևէ անհետաձգելի քնչական գործողություն այդ օրը տեղի չի ունեցել, ինչից ենթադրում եմ, որ
այդ SMS-ների ծանոթությունների ուղարկումը, այսինքն գիշերը ժամը 11-ին, գիշերը առավոտյան ժամը 7-ին եւ այլն, այն նպատակը հետապնդել, որ այսօր դատարանում ասեն, թե իբր պաշտպանին ծանոթել են ժամը առավոտյան 8:30-ից SMS-ն ուղարկում, որ 9-ին նախատեսվում է քնչական գործողություն։ Դուք պատկերացնում եք, որ ողջամիտ չէ կեժամ ժամանակ տրամադրել է քնչական գործողությանը նախապատրաստվելու համար։ Այս առումով քնչականն էլ այս ուղղությունն ապրնել, բայց ես էլ եմ պնդում, էլի Իգոր Խաչատուրովի նկատմամբ այս ամենի ինչը իրականացվողը կարող է իրականացվել ստեղ հավաքված կամ ցանկացած բողոքի ցույցի ժամանակ ներկա գտնվող ցանկացած անձի հանդեպ։ Ես գործի փաստական հանգամանքների ծեսպային ձերծ կմնամ խոսել, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ որևէ թույլատրելի, վերաբերելի ապացույց չկա, որը որ կհիմնավորի, որ Իգոր Խաչատուրովը որևէ հանցավոր արարք է կատարել։ Ախր այդ գործ սարքելուց էլ էլի մարդիկ մի քիչ պետք է մտածեն, էլի ամբողջը տեղի ունեցել բողոքի ակցիան տեսանյութերի առկայության տակ։ Այդ ամբողջ ընթացքում Իգոր Խաչատուրովը տեղեկացված է եղել, որ իրեն անհիմն քրեական հետապնդման է ենթարկելու, ունեցել է անձի ինքնոր հատուկ իր գործողությունները նկարագրել են, որպեսզի այսպիսի իրավիճակի առաջ կանգնենք, ու այդ բոլոր տեսանյութերով հիմնավորվում է, որ Իգոր Խաչատուրովը որևէ ոստիկանի չի հարվածել, դեռ ավելին հիմնավորվում է, որ որևէ ոստիկան ինքնա գիտակցությունը, ինչպես հաղորդել էր քնչական կոմիտեն, չի կորցրել, որևէ նմանատիպ էպիզոդ այդ բողոքի ակցիայի ժամանակ տեղի չի ունեցել։ Ընդ որում, ստեղ մեր պրոֆեսիոնալ ոստիկանները պետք է ընտրեն, կամ իրենք, այսպես ասած, շագերտների մեջ մեխի գլուխեն, ես իրականում եմ ասում, կամ իրենք այս պահին ստում են, որովհետև ըստ գործի հանգամանքների որոշ ոստիկաններ տեսել են, որ Իգոր Խաչատուրովը հարվածներ է հասցնում, բայց որևէ գործողություն չեն կատարել։ Հիմա դուք ինքներդ գնահատական տվեք, պատկերացրեք, այստեղ հավաքված են մի շարք ոստիկաններ, տեղի ունենա հանցագործություն, ի՞նչ գործողությունների կդիմեն ոստիկանները, կգնան անմիջապես կսկսեն ցուցմունք տալ, բնականաբար պետք է կանխեն այդ գործողությունը։ Այդ ենթադրյալ գործողությունից հետո Իգոր Խաչատուրովը այլ տեղի է ակցիայի մասնակցել, երթի է մասնակցել, եւ քաղաքում գտնվելու ժամանակ ոստիկանները այլ ոստիկաններ բերման են ենթարկել։ Իսկ ոստիկանները պնդում են, որ իրենք տեսել են, թե ինչպես է Իգոր Խաչատուրովը հարվածել։ Հարգելիներս, բա ինչ էիք անում դուք, ինչի՞ չձերբակալեցիք հենց այդ պահին։ Բողոքի ակցիաների մասնակիցներին բերման էիք ենթարկում, Իգոր Խաչատուրովին ինչի՞ այդ պահին բերման չի ենթարկեցիք։ Ես նշում եմ, ես գործում արկա այդ ամենափոքր բացթողումը։ Ես մնացածի մասին դատական նիստում կներկայացնեմ, հետագայում հանրության ձեր միջոցով հանրության հետ եւս կկիսվեմ այդ անօրինականությունները։ Պնդում ենք, որ Իգոր Խաչատուրովը որևէ հանցավոր արարք չի կատարել, այս անհիմն միջնորդությունը պետք է մերժվի, իսկ մեր կողմից ներկայացած բողոքը բավարարվի։